Վախը փրկություն թե կառավարման գործիք։ Վախը մարդկային ամենահին զգացմունքներից է։ Այն ծնվել է մեզ հետ միասին, որպես կյանքի պահպանման մեխանիզմ։ Վախը մեզ սովորեցրել է չմոտենալ կրակին, փախչել վտանգից, այսինքն վախը փրկություն է։ Բայց ինչ-որ պահից վախը դադարեց լինել միայն կենսաբանական արձագանք։ Այն դարձավ սոցիալական լեզու, եւ այդտեղ սկսվում է վտանգը։ Վախը, որը վերահսկվում էր, այլևս չի պաշտպանում մարդուն, այն սկսում է կառավարել նրան։ Երբ մարդը վախենում է ոչ թե իրական վտանգից, այլ խոսքից, ենթադրությունից, նա այլևս ազատ չէ, նա չի մտածում, նա արձագանքում է։ Նա չի ընտրում, նա հնազանդվում է։ Վախեցած մարդը չի հարցնում ինչու, նա հարցնում է իսկ եթեն միշտ հարմար գործիք է իշխանության համար։ Պատմության ընթացքում վախը եղել է ամենաէժան, բայց ամենաարդյունավետ կառավարման մեխանիզմը։ Քեզ չեն ստիպում հավատալ, քեզ ստիպում են վախենալ, չեն պահանջում մտածել, քեզ ասում են լռել, քեզ չեն պարտադրում սիրել, քեզ սովորեցնում են վախենալ կորցնելուց, եւ մարդը համաձայնվում է։ Ոչ թե համոզված լինելու պատճառով, այլ վախի։ Եթե չլռեմ, կկորցնեմ աշխատանքս, եթե հարց տամ, կհայտնվեմ մեկուսացման մեջ, եթե մտածեմ այլ կերպ, կհամարվեմ վտանգավոր։ Երբ հասարակությունը մշտապես ապրում է վախի մեջ, այն դադարում է լինել հասարակություն։ Այն դառնում է կառավարելի զանգված։ Այն դադարում է հարցնել արդյոք սա արդար է եւ սկսում է հարցնել արդյոք սա վտանգավոր է ինձ համար։ Եվ հենց այստեղ է, որ վախը դառնում է ազատության գլխավոր թշնամին։ Քաջությունը վախի բացակայությունը չէ։ Քաջությունը այն պահն է, երբ մարդը տեսնում է վախը, բայց շարունակում է մտածել։ Որովհետև այն հասարակությունը, որը սովորում է ապրել առանց հարց տալու, վաղ թե ուշ սովորում է ապրել առանց ճշմարտության։ Եվ վերջում, հարցրեք ինքներդ ձեզ, դուք վախենում եք, որովհետև վտանգ կա, թե որովհետև ինչ-որ մեկը շահագրգռված է, որ դուք վախենաք։ Մտածեք։